Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ահա։ Եվ խնդրում եմ իմ ճարի որակին դու գնահատական չտալ։ Այո։ Աշիկին ներողություն, չէ, հազար ներողություն, հարգելի դատարան, ես ուզում եմ իսկականից հասկանալ։ Ոնց որ թե ավարտեցի, կամ բանեք, անհաղորդեք իմ ասացին, կամ բանեք, չէ, ես չեմ հասկանում, դե դուք երբեք ավարտում։ Կամ իմ ասացները դուք չեք լսում, կամ էլ երբ որ ես ինձ թվում է, որ դուք ավարտեցի, չեք թողում ես խոսեմ։ Շատ բարի։ Չան բարի, ես ասում եմ, ախր։